Դիտարկումը կատարում ենք աչալրջորեն, չթույլատրելով զգոնությունը։ Շարժեր նկատելու դեպքում զգացումը գետնատնալ, դիրքի ավակի։ Տարին փոխվեց ու ինչպես տոնական, այնպես էլ հետ տոնական ուժեղացված ծառայության օրակարգը մարտական դիրքերում անփոփոխ է։ Ստուգված մարտական դիրքում բոլորը գիտակցում են, որ պաշտպանում են իրենց երկրի սահմանները, իրենց ընտանիքի երեխաներին եւ ծնողներին։ Մենք ապրում ենք ստեղ որպես ընտանիք, որպես հայրենիքի պաշտպաններ։ Ցուրտա ձմեռը մի քիչ դժվարանում մենք եղանակային պայմաններից ելնելով, բայց քանի որ սահման ենք պահում, իրավունք չունենք թույլատրենք մեր զգոնությունը։ Մեր խնդիրը գիտակցում ենք, որ պետական սահմանը պետք է պաշտպանել եւ պաշտպանում ենք։ Տարվա այս եղանակին հատկապես անզենաչքով անգամ նկատելի են այն դժվարությունները, որոնք յուրաքանչյուր օր ու ժամ դիրքապահները հաղթահարում են եւ անկախ ցրտից ու ձյունառատ տեղումներից իրենց խնդիրն են կատարում առավելագույն զգոնությամբ, մարտական բարձր ոգով։ Ինձ համար պատիվա ծառա էր։ Եղանակների պայմանները կապ չունի, ուզում աձուն լինի, ուզում անձրևը լինի, ծառայում ենք մեր հայրենիքին, մեր քույրերին, մեր եղբայրներին, ընտանիքի համար։ Սաղսել պատրաստված ենք, սաղսել գիտակցում ենք, որ պիտի ծառայենք։ Ծառայության համար դիրքերում կան անհրաժեշտ պայմանները, փորված են խրամուղիները, կահավորված թաքստոցները։ Այդուհանդերձ հայրենիքի այս հատվածի պաշտպանության պատասխանատուները վստահեցնում են, զգոն ծառայությանը զուգահեռ ինժեներական ու ամրաշինական աշխատանքները եւս ոչ մի րոպե կանգ չեն առնում։ Եղանակը կապ չունի, միշտ մենք մեր դիրքերը սարքին ենք պահում, սարքում ենք, խրամատներն ենք փորում, մեր նախատեսված կրակի գոտիներն ենք սարքում, որ պինդ լինի, ամուրը լինի մեր դիրքերը։ Մարտական դիրքը հագեցած է բոլոր ինժեներական եւ տեսադիտարկման համակարգերով, զենք զինամթերք սպառազինությունը ամենչով դեր հագեցած է։ Մենք տեսադիտարկման համակարգ ունենք, որ դիտարկում ենք հակառակորդի բոլոր շարժերը, թե մարտական հենակետերում, թե խորհրդի կողմ։ Սա միակ հենակետը չէ, որ հագեցած է անհրաժեշտ միջոցներով ու պայմաններով, որպեսզի դիտորդները անվտանգ զննեն տեսանելի հատվածը, անհրաժեշտության դեպքում զեկուցեն ավակին ու գործեն ըստ վերադասի հրամանի, խստորեն պահպանելով մարտական հերթափոխի կանոնները։ Ազնագազմը իր խնդիրը գիտի լավ, մանավանդ իրանք այդ պատերազմական փորձով անցել են, եւս դրա հետեւություններ են արել, որ հակառակորդի հարձակման դեպքում ինչ պետք է իրանք անեն, այդքանով չենք բավարարում, որ տեսել են, գիտեն, բացատրել են, ամենօրյա մենք մեր սպառապունքներ անց ենք կասնում, մեր դասընթացները անց ենք կասնում։ Իրք անցնել պաշտպանությանը, մարտի։ Մարտական ծառայության կարևոր բաղկացուցիչն են նաև ուսումնական վարժանքները, դրանց նպատակն է հղկել դիրքապահ անձնակազմի հմտությունները, ապնդել մարտունակությունը, հարկեղած դեպքում հակառակորդի նախահարցակ ակտիվությունը ճնշելու եւ հայրենիքի սահմաններն անառիկ պահելու համար։ Պարոն կապիտան, կրտսեր սերժանտ Ավետիսյանը պատրաստ է մարտի։ Մեր ծառայությունը սկսում առաջնագծից, խրամատից, մեր հայրենիքի սահմաններն է սկսում առաջնագծից, մեր կարելի ասած ընտանիքը սկսում է հենց առաջնագծից։ Եթե մենք ստեղ թուլացրինք, մենք ուրիշտեղ ոչի բան չենք կարողանանք, պետք է ստեղ լինենք միշտ զգոն, պատրաստ, ամուրա մեր առաջնագիծը, զինվորը պատրաստվա իրա կրվին, իրա մարտին, ուրեմն մնացած մեր ծառայությունը կանցնի ավելի հեշտ եւ հանգիստ։ Առաջնագծում հարաբերական անդոր է, սակայն իրադրությունը կարող է փոխվել ցանկացած պահի։ Եվ այդ գիտակցումն է վերստին ընդգծում խրամատային ծառայության կարևորությունը եւ այդ առաքելությունը ստանձնած տղաների անմնացորդ նվիրումը հայրենիքի պաշտպանության գործին։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ